Մարեցաս, նախ շնորհակալություն եմ, իհարկե շատ մեծ պատիվ է լինել այս հատկապես այս քննարկման մասնակից։ Ես եթե թույլ կտաք մի քիչ ավելի սկզբից սկսեմ, փորձելով չկրկնել այն, ինչ արդեն ասվեց նախորդ բանախոսների կողմից, բայց նաև լրացնելով դրանց և պահում ենք մտքում ՀՀ կառավարության վերապահումները տարբեր ձևակերպումների համար, որոնք կարող եմ ասել։ Ուզում ասել, որ արդեն տևական ժամանակ է իհարկե հակադրվում է հանրության մեջ ժողովրդավարությունն ու անվտանգություն, ու մի կողմից ներկայացվում է, որ ժողովրդավարությունը թույլատրում է անվտանգությունը, մյուս կողմից էլ ներկայացվում է, որ անվտանգությունը հնարավոր է միայն ժողովրդավարության պայմաններում։ Սա կարծում եմ ինչ-որ սպեկտրում է, որի երկու ծայրահեղություններն էլ ըստ էության խափուսիկ են ու կեղծ նարատիվներ են, որովհետև այս դեպքում նրանք համեմատում են տարբեր ժողովրդավարություններ տարբեր անվտանգությունների հետ։ Ու երբ որ մենք խոսում ենք ժողովրդավարության մասին, մենք ուզում ենք տեսնել կենսունակ ու մրցակցային ժողովրդավարություն, որը իհարկե պետք է լինի, շատ շնորհակալություն հատկապես նախագահին նշեշտելու համար եւ վարչապետ նաեւ նշեց խաղաղության պայմաններում, անվտանգության ու խաղաղության պայմաններում է կենսունակ ու մասնակցային ժողովրդավարություն հնարավոր, ու իհարկե այդ սյուները այդտեղ պետք է ներկա լինեն։ Միաժամանակ առանց իրական ժողովրդավարության էլ անվտանգությունը կվերաճի ներքին սպառնալիքների ու ճնշման գործիքների առանձին խմբերի նկատմամբ կամ առանձին խմբերի կողմից, այսինքն մենք որպես մարդ, որպես քաղաքացի կարիք ունենք եւ ժողովրդավարության եւ անվտանգության, որպեսզի կարողանանք ապահովել մեր կենսունակությունը, բարեկեցությունը, ընդհանուր առմամբ իրացնենք մեր իրավունքները, ու դրանց միմյանց ստորադասումը իրականում ոչ մի կերպ չի կարող մեզ օգնել լիարժեք իրականացնել այս ապրելը, հա՞։ Ու անվտանգային մարտահրավերները, որոնք մենք ունենք Հայաստանում, իհարկե աշխարհում ևս կան, ու մենք տեսնում ենք, որ ժողովրդավարությունների դեմ ավտորիտար պետությունների ոտնձգությունները ըստ էության հենց նպատակ ունեն ցույց տալու կամ կասկած ստեղծելու, որ ժողովրդավարություններն ավելի խոցելի են, որ ավելի թույլ են։ Բայց այստեղ իմ կարծիքով ավելի կարևոր է, որ մենք նայենք դրան այլ սպեկտրումով, հա՞։ Մենք տեսել ենք, որ Ուկրաինայի կամ Վրաստանի նկատմամբ հարձակումները հաջորդել են, ու ըստ էության Հայաստանի նկատմամբ էլ, հա, հաջորդել են ժողովրդական հեղափոխություններին, ու այստեղելի նպատակն է եղել հենց ցույց տալ, որ այս տարածաշրջանում կամ մեր մոտ ավտորիտար իշխանությունն է գերական, ու ավտորիտարիզմը պետք է ընդունվի, ու գաղափարագիտությունը պետք է շարունակվի։ Սա մենք պետք է ընկալենք, որ այդպես է, բայց մենք երբ որ նայում ենք իրականում, այդ համադրում ենք իրար հետ, հասկանում ենք, որ խնդիրը ուժի հարաբերակցության ժողովրդավարության ավտորիտարիզմի մեջ չէ։ Անվտանգություն կամ ռազմական ուժը, որը ունեն ավտորիտար պետությունները, դրանք ծառայում են իրենց ավտորիտար իշխանություններին, այսինքն միայն իշխանական էլիտայի անվտանգությունն են, ու դրանք հիմնականում հենց ժողովրդի հաշվին են, հա, ժողովրդի ռեսուրսների, ժողովրդի աշխատուժի, երբեմն նաև ոչ միայն իրան ժողովրդի, այլ նաև կողքի ժողովուրդների, այսինքն դրանք իրականում պետության անվտանգությունը չեն, դրանք իշխող էլիտաների անվտանգությունն են։ Իսկ ժողովրդավար պետությունները չեն պատերազմում իրար դեմ, ու դա աքսիոմա է, հա, բոլորս ընդունում ենք, որ ժողովրդավարական պետությունները իրար դեմ չեն պայքարում, հենց թեկուզ են պատճառը, որ իրենք հասկանում են, որ իրենց անվտանգությունը ամբողջական, դա գալիս է տնտեսական անվտանգությունից, դա գալիս է խաղաղությունից, դա գալիս է ռեսուրսների ավելի արդար բաշխումից, ու դա նաև հնարավորություն է տալիս, որ քաղաքացիների իրավունքները, հենց իրենց եւ ուրիշների քաղաքացիների իրավունքները եւս չոտնահարվեն, որը շարունակականություն է տալիս։ Հիմա այս կոնտեքստում իհարկե Հայաստանում շարունակվում են ժողովրդավարական գործընթացները, ու ինչ որ չափով մենք պատկերացնում ենք, որ բնական օրինաչափ է, հա, որ անվտանգության սպառնալիքների ներքո իշխանությունը փորձում է ավելի կենտրոնացնել, ավելի լոյալ դարձնել պետական համակարգը, խուսափել սաբոտաժներից եւ այլ ձևով սահմանափակել։ Սա ըստ էության բնական ցանկություն է, բայց երբ դիտարկում ենք, որ այդ լոյալությունը ավելի է կարևորվում, քան կոմպետենտությունը, հասկանում ենք, որ դա այն նույն նարատիվի կրկնությունն է, որտեղ անվտանգությունը գերադասվում է, քան ժողովրդավարությունը, հա, այսինքն կարևոր է ընկալել, որ ավելի էական է կոմպետենտությունը, ավելի էական է այս գործընթացներում փոխզսպումները, եւ ավելի էական է հասկանալ, որ մենք ապրում ենք մի այնպիսի ժամանակաշրջանում հեղափոխությունից հետո, որտեղ բոլորը, հատկապես պետական մարմիններում համայնքային մակարդակում աշխատողները, ոնց որ ստուգում են իրենց թույլատրելիության ու չթույլատրելիության սահմանները, այսինքն իրենք անընդհատ փորձարկումներ են անում հասկանալու, թե իրենց ինչ կարելի է անել, եթե իրենք թիմի անդամ են։ Ու սա շատ վտանգավոր տենդենս է, որ մենք տեսնում ենք տեղական մակարդակում, որովհետև մենք տեսնում ենք տեղական մակարդակում, որ խնդիրը միայն ընտրությունները չեն, այո, ընտրությունները արդար էին,
արդյոք այդ ընտրություններին նախորդեցին ժամանակավոր պաշտոնակատարների նշանակումը, որոնք կարողացան մոբիլիզացնել վարչական ռեսուրսը, արդյոք այդտեղ տեղի ունեցող քրեական գործերը իրականում արդար քրեական գործեր էին, թե պայմանավորված էին քաղաքական լոյալությամբ կամ ոչ լոյալությամբ։ Այսինքն սրանք հարցեր են, որոնք մնում են հասարակության մեջ։ Հետո մենք տեսնում ենք շատ օրինակ, որը վերջերս մենք բավականին մտահոգված ենք դրանով, եթե չասեմ բավականին զայրացած, դա սպիտակ համայնքում տեղի ունեցող իրադարձություններն են, որտեղ փաստացի խմբակցության ղեկավարը հեռացվեց կուսակցությունից, այն պատճառով, որ բողոքում էր, որ համայնքի ղեկավարը պարտադրում է իրենց որոշումները ընդունել առանց քննարկումի, առանց խմբակցության նիստերի։ Այսինքն կային որոշումներ, որոնք ուղղակի վիճելի էին, համայնքի շահերից չէին բխում, բայց բերվում էին առաջ, չէին թույլատրում քննարկել, ու այս հարցերի բարձրաձայնումը բերեց նրան, որ որոշում կայացվեց նրան ուղղակի հեռացնել կուսակցությունից։ Այսինքն կուսակցական շահը գերադասվեց համայնքային շահին, կամ նույն դեպքում էլի նույն համայնքում մենք տեսանք համայնքի ղեկավարի որդու կողմից վարչական ղեկավարի ամուսնուն ծեծի ենթարկելը, ինչը անընդունելի է, ու այս դեպքը տեղի ունեցավ այն պատճառով, որ վարչական ղեկավարը թույլատրել էր բնակչությանը բողոք ներկայացնել, հա, ներ համայնքային տրանսպորտի կամ ինչ-որ տարբեր առումով։ Թեման իրականում այդքան էական չի, էական է այն, որ հաստացի ընտանեկան ինչ-որ կներեք բառի համար ռազմորկաների մակարդակի կարելի է հասցնել ու ստեղծել տպավորություն համայնքում սեփական գերակայության այնպիսի, որը համոզված են, որ չի բխում կուսակցության թան քաղաքականությունից, բայց իհարկե տեղական մակարդակում մեկնաբանվում է որպես այդպիսի, ու քաղաքացիների համար ստացվում է, որ ստեղծում է մի իրավիճակ, որտեղ իրենք տեսնում են, որ մենք փախել էինք այս ամեն ինչից, մենք սրադեմ էինք ընդվզել, բայց էլի ստացվում է, որ ուղղակի փոխվել են յուրայինները, ուղղակի փոխվելա թույլատրելի գործողություններ, անթույլատրելի գործողություններ անելու իավացունեցող մարդկանց շրջանակը։ Բայց այսինքն այս փուլում, երբ որ շատ փխրուն է մեր ժողովրդավարությունը, որում պետք է շատ հստակ լինեն կանոնները խաղի, նման շեղումները, նման փոփոխությունները, տարբեր գործողությունները թուլացնում են այն ժողովրդավարության հիմքերը, որը մենք փորձում ենք ունենալ ու որը մենք փորձում ենք կառուցել արդեն տարիների համար։ Ըստ էության երևի թե շատ չերկարացնեմ ներկայացնելը, բայց ուղղակի ուզում ասել, որ մենք պետք է հասկանանք, որ նա գինը, որ մենք վիճարում ենք անվտանգության համար, մենք պետք է հասկանանք, որ նա ժողովրդավարության այն մոդելը, որը մենք ընդունում ենք։ Ես հասկանում եմ, որ երբեմն, երբ մենք ասում ենք, որ մեր ժողովրդավարությունը մերն է, հայկական է եւ այլն, դա իրականում մի կողմից լավ է, որ մենք ներքնային ասում ենք ժողովրդավարությունը, իսկ կողմից դա նաեւ ստեղծում է իմ մոտ ստեղծում է տպավորություն, որ մենք չենք միջամտում նաեւ ուրիշների ժողովրդավարության ընկալումներին, ուրիշ պետությունների գործերին, որը ընդունում ենք մեզ համար որպես պաշտպանիչ ինչ-որ շերտ, հա, մենք ձեր գործերին չենք խառնում, դուք եմ ձեր գործերին մի խառնվեք, բայց մենք որպես քաղաքացիներ, երբ որ ամեն ինչին հետևում ենք շատ ավելի ներսից, շատ ավելի ցածր մակարդակներից չմտածելով այս վերպետական կամ միջպետական գործողությունների մասին, մենք տեսնում ենք մեր համայնքում տեղի ունեցող գործողությունները, որոնք մեր մեջ ստեղծում են մտահոգություն, որ ինչպես պարոն վարչապետն ասեց բացման խոսքում, ամեն դեպքում դուք կարծում եք, որ ներքին մարտահրավերներ չկան ժողովրդավարությանը, բայց սրանք ըստ էության իմ կարծիքով ներքին մարտահրավերներ են ժողովրդավարության, այսինքն շատ կարևոր է գաղափարական առարկային հենքը հասկանալի ու ընդունելի լինի, ու կուսակցական ներկայացուցիչները հատկապես իրականում լինեն այդ արժեքները կրողը, ոչ թե ուղղակի չպատահեն այն օպորտունիստներ, որոնք վերափոխում, վերաձևակերպում ուստայության այլ կերպ են ներկայացնում այն ինչ, որ մենք ուզում ենք լինի ժողովրդավարությունը։